Շատ երկար, շատ դժվար, շատ ծանր ճանապարհներ ենք անցել միասին։ Աննկարագրելի պայքարող մարդ էր։ Եվ իր պակասը իսկապես զգում եմ, զգում եմ բոլոր առումներով։ Բայց նաև թողել է պայծառ հիշատակ, լավ անուն։ Ոչ իր հարազատները, ոչ իր ընկերները, որևէ մեկը իր արածների համար ամաչելու առիթ չունի, ավելին հպարտանալու առիթներ բազմաթիվ ունենք։ Սմբատը առաջիններից մեկն էր, որ ստեղծեց ռազմական միավորում Տիգրան Մեծ եւ բավականին լուրջ պայքար մղեց Ղարաբաղյան ամբողջ պատերազմի ընթացքում։ Հպարտ անձնավորություն էր, ընկերասեր, երբեմն չհանդուրժող եւ քաղաքական տեսակետից եւ նաեւ զուտ մարդկային տեսակետից 90-ականներից մինչեւ մեր օրերը, թերեւս այսօր էլ մենք միասին ենք եւ փորձում ենք հաղթահարել այն, ինչը երբեմն բռնկումների հետևանք է եղել, երբեմն որոշումների ճանապարհ ենք անցել եւ սխալներով եւ սխալները հարթելով։ Այս ամենը Սմբատի համար դա իրողություն էր եւ իր դիրքերից երբեք ոչ մի քայլ ետ չկանգնեց։